Ուր էլ լինես իմ բարեկամ, որ սայտում էլ նրան փնտրես, լավ ընկերոջ համար անգամ, լայկը կտա Անդրեն։ Բարի երեկո, եթերում էլ էի լավ ուներ։ Բարի համացանցային սկսեցինք մեր հանդիպումը, ողջույն Անդրե։ Ինչպես ես։ Լավ, դու ինչպես ես։ Հրամադրություն եմ, հանգիստ նստիր, զգա քեզ ինչպես, սա մի փոքրիկ Հայաստանն է, LA Law-ն է, LA Law-ի հրամադրությունն ու տարածքն է սա, այնպես որ ազատ, հանգիստ, իջացրու այդ նորաձև բոչկոնը, սկանդալային։ Բոչկոն։ Դու ինչ հակնում ես սկանդալային դառնում, ի՞նչ է եղել։ Ինչ իմ անհամ, 97 թվականից այդպես է։ Դու ինչ անում ես, ինչ որ ամեն ինչ խառնվում է իրար, կամ տարբերակ մեկ։ Միշտ առաջինն ես անում, որը դա չի եղել, այնուհետև քեզանից հետո ես սկսվում, միշտ նորը, ոնց են ասում, սովոր չի մեր աչքին, չէ, և որից հետո էլ հետո սովորում ենք, մոռանում ենք ախր առաջին նոր է արել։ Որևէ բան չի արվում հատուկ, այսինքն հետաքրքիր այն է, որ հենց ամենասկզբից էլ առաջի կերպարը 97 թվականին կարնավալ տեսահոլովակս էր, այդ երկար մազերս, մորուկ, այդ կաշվե հագուստները։ Տես, մի գուցե մոռացել եմ, որ այս մարդումոտ կարնավալ է միշտ, միշտ կարնավալային տրամադրություն է, միշտ։ Չէ, բայց այնտեղ սևավորված, այնտեղ կարնավալային տրամադրություն չկար, հենց ուղղակի, չէ, ուղղակի առջևից մի փոքր շապիկը երկար է, այդպես կարճ է, հա, ուղղակի նկարն է, ես կասեմ, որ նկարի երևի թե ֆոտոշոփն է մի փոքր ինչ սկանդալ է բանը, գլուխս մի փոքր ավելի չի կպնում այդ հագուստին, այսինքն ֆոտոշոփը, մենք միայն այս ֆոտոշարքում ոչ թե միայն մենք, այլ օգտագործենք միայն իմ գլուխը, ես կարծում եմ, որ խառնում ես սա, Անդրե, պետք է կամաց սովորասեմ, ինչեւ այս նկարը հրապարակելը, պետք է սրանից առաջ ինչ որ Վատիկանում օրինակ տարբերակցեն, որովհետեւսի մարդիկ օրինակ ասել հեքիաթային է այս, սա ուղղակի style-news.am-ի նոր ֆոտոշարքներ, ես քանի որ միշտ էլ ներկայացրել եմ հայ դիզայներներին, սկսած Լիլիթ Մարգարյանի հետ առաջի անգամ, երբ որ համագործակցել եմ, Արամ Նիկոլյանի դիպլոմային աշխատանք եղել եմ ես, Ֆայնա Հարությունյանի հետ եւ շատերի հետ եմ աշխատել, հենց առաջինը ես, եւ Սեդա Մանուկյանը, որ շատ տաղանդավոր հայ դիզայներ է, ուղղակի ինքը, ասում եմ, նկարն է։ Ես ասեմ, նկարի խնդիրն է, որովհետեւ սա ի սկզբանե եղել է մանկական խորհրդավորող։ Չէ, սա ուղղակի, չէ, ես ինքը հեքիաթի հերոս է եղել այստեղ Անդրեն, ուղղակի ֆոտոշոփով ուրիշ բան է, իրական նկարը, այս նկարի, այս է եղել։ Այ, ուր է։ Ինչ ապուշ։ Այ, այ, կարմիր գլխարկն է եղել Անդրեն իրականում, գնալուց եղել հատիկին, սա հունիսի 1-ին էր պատրաստվում, որպեսզի դու ցուցադրվես, սակայն դե գիտես համացանցի կարկանդակները ուրեմն։ Կարկանդակները, հա, այնտեղ են պայուսակի։ Արդեն գայլնա, կերելա կարմիր գլխարկին ու մենակ գլխարկնա թողել։ Գայլի անվան փողոցի վրա ես նկարվել, գայլի փակուղին է և նա գնում էր պարզապես, ահա այսպիսի պետք է լներ իրականում, սակայն շտապեցին և գցեցին այդ ամեն ինչը, կարմիր գլխարկ, իմ վիճառը շատ ոճային է, չէ, ասա միշտ կկարդայիր այս հեքիաթը, եթե իմանայիր կարմիր, հաստատ չէի կարդա, ես միշտ էլի տարբերակ ունես, էլի տարբերակ, որ ասենք կարող էր լինել, դեսա ունենք, օրինակ, տեսեք Բայարսկին եթե լիներ, ինչ չէ ասել ես ամեն ինչ, հասկանում ես, առաջին իրանք են արել, տես Բայարսկին ուր է գնում, ինքը տատիկ չունի էլ, նայ, տես չի ոչ անտառ, ոչ բան, ինչի ինքը գայլն էր հենց, չես հիշում, հեքիաթի, ինքը հենց գայլն էր, ինքը հեքիաթի գայլն էր, հեքիաթի գայլն էր, ինքը դուրս է գալիս, այնտեղ սա պատմություն ուներ, ուղղակի տենց շատ արագ բռնեց, ուղղակի բռնեց, տես հայտնվեց ու ամեն ինչ ուրիշ երանգ ստացավ, սկսեցինք վայ բայտի հակնելու բան է, չգիտեմ ինչ, բայց սա ասեք, որ թող մնա այսպես, միշտ, ուրախ, շատ ուրախը, շատ, կոմենտները իսկ ինչպեսին է էջում, ահան, հենց այս նկարների տակ են, չէ, սա իմ էջը չի, սա դու չես, չէ, սա ես եմ, բայց իմ էջը չի, սա, այն է իմ էջը, Անդրեն, Անդրե Հովնանյան, չէ, Հովնանյանի ներքևը, Ան Հովնանյան, սա, նա էլի ֆեյքն է, չէ, նա, սա չէ, սա դու ես, սա ես, ես ինչքան էջեր ես բացել,
edge բացելու գործ է անում Անդրանի միջալոտ, եթե չունեք edge, տվեք դու Անդրանին բացի։ Իտալիայում նացած երկիչների ես չունեմ նման ունակություն, Վահան ջան։ Ունենալ image-երը, հա։ Image-երը։ Առաջինն է եղել, որ առհասարակ edge եմ ունեցել, ասեմ իմանաս։ Առաջինը Instagram-ում, չէ։ Առաջինը այդ կապույտ նշանը, որ ստանում են Facebook-ում, ես եմ ունեցել, առաջինը Facebook-ում ես եմ եղել։ Եվ առաջինը ես եմ Եվրատեսիլ գնացել, չէ՞։ Եվ սկսում առաջինը։ Չի, որից հետո նոր Ցուկենբերգը տեսա, առաջին վեբսայթը, կլինի ես եմ լինել շարժողական, դե բայց դե հիմա։ Բանն է, էլի։ Օրինակ հիմա այ այ ովը գյուդում եք, մենք ենք սպանալ։ Այդ պատ ես եմ սպանալ, ես կյանքում տվալ։ Պիտի որ սովոր լինեն մարդիկ, որ պետք է առհասարակ փողոցում քայլողը պետք է տարբերվի բեմի մա, հետո դա ընդամենը ֆոտոշարք էր, ես այդպես չեմ հակնվում գնում խանութ։ Դե ենք պատկերացրել, որ կամ այդպես չեմ մարդը կարար այտենց հակներ գնար, օրինակ չգիտեմ Վարդան Մամիկոնյան լինել, այդպես հակնվեր, ու չգիտեմ այ տղամարդիկ այսօր այնքան, ոնց ասեմ, ժամանակին երբ որ խոսում են իմ բեմական հակուսներից, ես այսօր օրինակ չէ ռաբիս կատարողներ այսօր այնքան փայփլուն հակուսներ են հագնում, ինձ տվել անցել են։ Եթե դու բոլոր ինձ տվել անցել են, այսօր ամենահամեստ ցաներվածքում եմ ես, ավելի համեստ եմ հագնվում, քան շատ-շատ երկիչներ, ասես։ Եթե դու օրինակ քարիկները, բաները մոդա չի տղերք, դա եղել է 15-20 տարի առաջ։ Եթե չէ, դու օրինակը բերում ես օրինակ զորավարների, եթե պատմությունը նայում ենք, եթե լուսանկարներն ունեմ, այնտեղ բոլորը այտենց տղամարդիկ։ Չէ, իհարկե, դա զորավարներ առնական ամեն ինչ այտենց երկարի մեջ փեշերը թափած։ Գիտես ինչն է, հետո այտենց կռիվը գնային էտա, էլի բա դի տղամարդը այտենց կռիվ գնա։ Եթե մարդիկ որոշել են եւ ուշադրություն են դարձնում անգամ հակոստին, մորուքի, բանին, ճղած ջինսին, ինչի մասին չեն խոսում, ցել ամեն ինչի մասին խոսացել։ Դե չկա թեմա, որ խոսացած շոշափված։ Կարծում եմ հանրային մարդու համար դա չպետք է լինի քնքի։ Դա հոյակապ է։ Դա այո։ Դա հոյակապ է։ Մտածեք, ուրեմն այս անգամ մինչև հանրային դարձալը մտածեիք, որ նման բաներ։ Ես առաջի ելույթից հետո 97 թվականին թերթ, անգույն թերթերն էին, այն ժամանակ չկար գունավոր համացանցեր եւ այն ժամանակ կոմենտողները բիսետկում Սեմուշկա ժամանակին էլ Անդրեն սենց հակտվում էլի գունավոր չէր նկարները, դրա համար սենց։ Հա, ես հիշում եմ, որ ծաղրանկարս էր նկարված այդպես, սենց մազերը երկար, եւ ես տրամադրությունը ցնցած մտա Արթուր Գրիգորիչի մոտ, շատ անտրամադիր առաջի ելույթից հետո, մյուս օրը այդ թերթը ամենտեղ, դա մեր թատրոնի երեխեքն է, մտա ասեցի, պատկերացում եք, նայեք ինչա, ասեց դու պիտի ուրախ լինես, որ 25 կատարողից նկատել են քեզ, եւ դու պիտի ուրախանաս, որ դու թերթի առաջի էջում թեկուս ծաղրանկարով են, այսինքն քեզ նկատել են։ Իհարկե հետո երկար ժամանակ տևեց, որ ես դա մարսեմ, արդեն հետո դու արդեն իմունիտետ ես ձեռք բերում եւ հասկանում ես, որ դա նորմալ է, որտեղ դու ինքդ ընտրել այդ ուղին եւ իսկով է ասել, որ եւ այդ ուղիում այնքան չլինի եւ միանման մարդիկ կա, նաեւ լավ կարծիքը, վատ կարծիքը, կարեւորը չկա միջին կարծիք, որտեւ միջին կարծիք ունենում են միջակների մասին։ Սա Անդրենա, վերջ։ Անդրեն, միշտ ոնց կա, միշտ սկանդալային, միշտ ուշադրություն։ Սկանդալես վերջերս է, վերջերս է կպել քեզ։ Միշտ համակամ։ Չէ, միշտ սկանդալային ա եղել, բայց դա հատուկ չի արվել։ Ես հիշում եմ, որ ես չեմ որ վերտալյոտով առաջին անգամ միջտել եմ մոռանալ։ Ես հիշում եմ, երկու մազերը 2000 պարաններով կապված աղջիկներին մոռանանք, որը մոռանանք, որը հիշենք, որը մոռանանք։ Ստեղծագործական կյանքը օտար երկրում, այսպես ասեմ, օտար էլ չի այնքան արդեն։ Չի, առհասարակ օտար չի, որովհետև դեռ 2003 թվականից, հա, ես երբ որ առաջին անգամ այստեղ եկա, ես հասկացա, որ այստեղ ավելի շատ հայ կա։ Դու ել ես ինպես ուզում փող աշխատես գնաս Ամերիկա։ Ես միշտ եմ փող աշխատել այստեղ։ Բայց այլ միասին աշխատենք, գնանք Ամերիկա մի օր։ Ամերիկա։ Այո, Ամերիկայում փող աշխատ այստեղ, հասկացա։ Ամերիկայում եմ առհասարակ։ Երբ որ Ամերիկայում եմ, Ամերիկայում եմ լինում, որտեղ շատ ժամանակ մարդիկ անգամ չգիտեն, որ ես 3 տարի այստեղ եմ ապրում, որտեղ ես Ամերիկայում եմ։ Քեզ Ամերիկայում ես սպահում, որ Ամերիկայում չի մանագոտ, Ամերիկայում ես։ Չէ, այդպես է ստացվել, որ արդեն 3 տարի է բնակվում եմ այստեղ,
2015 թվականից, բայց միշտ նկարահանումների համար, լինի դա X Factor, ես նկարվում եմ այդ 9 ամիսը մնում եմ, բայց կապս միշտ կա, շատ-շատ եմ գնում գալիս, տարվա մեջ անգամ այդ թռիչքներից արդեն հոգնում ես, որտեղ սկզբից ասում ես դե լավ, այդ 12 ժամը ինչ է, բայց հետո արդեն կամաց-կամաց ծանրանում է։ Իհարկե, վերջին նորությունը շատ լավ նորություն, իմացա, ոնց հասկացա նաև դա քո վաղեմի մտածած, պլանավորած, այսպես ասեմ, երազանք կամ կարևոր գործ, դա ակադեմիայի մասին է խոսքը, բրավո, այդ ռիսկի համար, այդ ամեն ինչի համար, այստեղ փորձել այդ ամենը կայացնել։ Ես դա իրոք երազանքը, Անդրե Արտ Ակադեմիա, արտով արտին ճանաչում է։ Այո, արտը այն արտն է, որ իմ գրին քարտը արել է 2006 թվականին։ Արջան, մտի հետ ես անենք։ Չէ, բայց այդ երազանքը ունեցել եմ դեռ Հայաստանում, Անուշի հետ, Քրոջուս հետ, որ այդպես բլոկնոտ ունենք մի հատ, որտեղ որ մեր աշխատանքների մասին ենք գրում։ Եվ երազանք է եղել 2006-ին դա իրականացնենք Հայաստանում, բայց ժամանակի սղության պատճառով ուղակի չի ստացվել։ Հետո նախագծերում արդեն երբ որ պրոդյուսեր էի, ուսուցիչ, հա, ավելի շատ հասկացա, որ կա իմ մեջ դա։ Տղաները ուր են, այն տղաները, որ իմ առաջին X Factor-ի տղաները, եւ առաջի եւ երկրորդ նախագծի շատերը շարունակում են երգել, մեծ ամասնությունը չի շարունակում էլ երկել, դե գիտես այդ նախագծերը հիմնականում ինչպես է լինում, երկրորդ, երրորդ, չորրորդ տեղերը ավելի ձգտում են ունենում հետո հասնելու։ Բայց դե հասցրեցիք այդ ընթացքում մեկ համերգ, չէ՞, Անդրեն եւ իր, այո, արել եմ, բայց դուրս հետո արդեն Էլեն Իրիբյատան էլ, Անդրեն եւ ընկերները, Անդրեն եւ ընկերները չի եղել նման համերգ X Factor-ի, X Factor-ից հետո ֆինալային այդ ամենն է կարել, որ բոլորն էին, Սոնան է, Ռուբինյան, այսինքն բոլոր իմ ուսանողներն էին, Լենա Ղազարյանը, իմ 3 տղաները ֆինալիստներ։ Ակադեմիայում Ակադեմիա առաջինը դեպարտամենտում, այո, երկներն էլ, արվեստն էլ։ Սկսում ենք երկից։ Հիմքը արվեստն է, որտեղ որ ամեն ինչն է լինելու։ Արտիստի ակադեմիան է։ Այո, արտիստ։ Որտեղ ես երգում, պարում, արտասանում, որ ամեն ինչ անում եմ։ Լինելու է հիմնական կլասիկ վոկալը, ժող վոկալն է, ժող երգի դասավանդումներ են լինելու, գործիքների տիրապետում է լինելու եւ ժող գործիքներ են լինելու։ Ասենք որ նաեւ այլ մասնագետներ են աշխատելու, այլ մասնագետներ են գալու կրթելու, որ հանկարծ չմտածում երաժիշտներ են աշխատելու, դուքը թողի գնա, պետք լինի դա էլ դողից գա ջազ վոկալ, ինձ մոտ նաեւ լինելու են իմ ընկերները, որոնք որ գալու են, մաստեր կլասներ են դասավանդելու իմ երեխաներին, եւ ոչ միայն երեխաներին, իդեպ ասեմ, որ գրանցվողների մեծ ամասնությունը այնպես չէ, որ երեխաներ են, այստեղ դիտես շան ակտուալ 15+, 20 տարեկան, 25 տարեկան, որոնք որ արդեն գրանցվել են, այսինքն տարիքային սահմանափակում չկա, 4+-ից մինչև 100 տարիքային սահմանափակում չկա, ուղղակի ներվերի սահմանափակում կա, նյարդերի սահմանափակում կա եւ առողջության սահմանափակում կա, Անդրեի մոտ չկա, չկա, որովհետեւ ես սիրում եմ իմ աշխատանքը, իդեպ ասեմ, որ հենց այդ նախագծերի շրջանակներում եմ ես հասկացել, որ այդ ջիղի մոտ լավ աշխատում է, դասավանդել ուսուցիչ, ես տալու եմ, նրանք է վերցնելու են, և կարծում եմ, որ դիր թող գնա յանք վերցնեն։ Չէ, չեմ կարա։ Դիր թող յան գնա վերցնեն։ Ոչ։ Թող մի քիչ ինքնուրույն լինեն։ Ինչքան կարան հետո կարան լինեն։ Շարժումը ստրել է հիմա։ Հիմա սկսել է։ Դե հիմա գրանցվում է, արդեն on-line գրանցվում է, զանգերով գրանցվում են։ Այո, թող շտապեն, որովհետև իրոք տեղերը սահմանափակ է լինելու, այնպես չէ, որ բոլորը կարող են լինեն այդ։ Այսպես չի լինելու, չէ, որովհետև անգամ ուսուցիչների ընտրությունն է շատ խիստ տարվում, այնպես չէ, որ բոլորը պետք է այնտեղ լինեն, այնտեղ պետք է դասավանդեն, որովհետև այն ուսուցիչները, ովքեր աշխատաբարձ կուզեն, մեզ հետ գործ ունեն, նրանք պետք է առաջ աշխատաբարձ պետք է ուզեն, նոր հետո աշխատաբարձ, չէ, Վահագ ջան, դա արդեն նոր դանդաղում է, Անդրեի ակադեմիա, չէ, Անդրեի ակադեմիա, մենք առաջինը տալիս ենք, նոր պահանջում, ես այդպիսի բաներ չեմ ասել, դա հեքիաթներս դու պատմում, այո, հեքիաթ ասած վճարեն կստանան, իսկ հեքիաթը կտան, կվճարվեն, այդպես է լինելու, հա, սա կլինի, այո, նոր պլան կա իմ ուսանողների համար, որտեղից որ ես նաև կգտնեմ իմ լիդո աստղերին, այն
տղաներին, աղջիկներին, այն տաղանդներին, որոնք որ հետո կվարվեն եւ վստահ եմ, որ կմտնեն մարդկանց սրտերը։ Դուք Անդրեին ճանաչում եք։ Ուզում եմ ծանոթանալ։ Այդ այստեղ թեստ կա, եթե չեք ճանաչում Անդրեին, մոտիկից ես էլ ինձ դա շատ հետաքրքիր։ Դուք քո թեստը խաղացել ես։ Ես իմ թեստը խաղացել եմ ու սխալվել եմ, գրել եմ ես անգամ։ Ես ընդ գրել եմ, որովհետև սխալվել եմ։ 17 հարցից 16-ն եմ ճիշտ։ Վերջ ուշադիր տեսնենք Անդրեին, որքանով է ճանաչում Անդրեին։ Դուք եք Անդրե։ Երբ է ծնվել Անդրեն։ 70 ամենավերջինը։ 08 07 Սեպտեմբեր։ Չէ, մի րոպե։ Այսինքն այստեղ գրվում է ամիսը, հետո օրը, բայց չգիտեմ, որ այս թեստը Հայաստանում արա։ Հայաստանում արա։ Վերջինը։ Վերջինը։ Ահա։ Ինձեմ։ Ճիշտ պատասխանն է վերջինը։ Ճանաչեց այ։ Որ քաղաքում է ծնվել երկի չէ Ստեփանակերտ։ Ստեփանակերտ։ Արի Գորիս։ Գորիսի կողքը Ստեփանակերտ։ Արի Ստեփանակ Գորիս։ Ստեփանավան։ Ստեփան։ Արի գնենք Ստեփանավան չքաղաքականացնենք, էլի Ստեփանակերտ։ Հա։ Առանց քաղաքականացնել։ Առանց, լավ, Ստեփանակերտ է հիմա։ Վաղ, ես երբ որ եկել եմ Հայաստան ու երկի չեմ դարել, այդ ժամանակ դեռ նախագաները Ղարաբաղցի չէին։ Սկսենք տեղից։ Ճիշտ ես։ Ահա։ Ճիշտ ես։ Եկաք ու դարձեցիք։ Ես եկել ու երկել եմ։ Տանաշը։ Անդրեի հասակը։ Էդ ինչ ավտոբուսը։ Առաջինը։ Հասակը։ ՍՄ-ով։ Խնդրում եմ, առաջինը կարծեմ, բայց դա շուտ վայա երևի, հիմա իրո վերջին անգամ երևի գնա, առաջինը կարծեմ, առաջինը, այի 183 սանտիմետր, ճիշտ է, Անդրեն արտնանում է ժամը, Անդրեն երբ է արտնանում ժամը, երրորդը, ժամը երրորդին, սպասի 7:30-ից արտնանում ես, ի՞նչ անես Անդրե, 10-ը է գնում, 10-ը, դպրոցը չես վերջացրել, չէ, հիմա եմ գնում է դասի, Անդրեն 7:30 դպրոցի ճամփան դժվար է, երկար, այո, ճիշտ է, դե ես եմ օրը սկսում եմ մեկ բաժակ թոթը, ուրա թոթը, ամերիկայով պիտի լինի, սուրտ ջրով, մեկ չի, բայց 3 մեկ բաժակ, ճիշտ պատասխանը այստեղ չկա, ճիշտ պատասխանը 3 բաժակ ջրով, բայց 1 փորձի թեյնել, փորձի կատնել, զուրջն է, լավ, ահա մո բաներ կան, արդեն շատ кайֆն է առավոտը դրա հետ։ Ահա։ Ամենասիրած ալկոհոլային խմիչքը ջուր, էլի ափսոս գրած չի, թե չկնշեի ջուր։ Չես սիրում կոնյակ։ Չեմ սիրում, բայց կոնյակ։ Կոնյակ։ Չսիրելով կոնյակ։ Չէ, լավ, մոտիկից ճանաչում ես։ Ինչպես է սովորել դպրոցում Անդրեն։ Գերազանց է սովորել։ Իմ անկեղծ է, էլի դու պատասխանել ասել ես, բայց անկեղծն ասա, էլի անկեղծ, մինչև 4 դասարան գերազանցիկ եմ եղել, հետո հարվածային։ Հետո հարվածային։ Հա։ Բայց արի հարվածային։ Երկրորդը, չէ։ Միջինով հարվածային ասա։ Սխալ ես ասելու։ Հա, երկրորդն է կարծա։ Մինչև 4 դասարան։ Կամ երկրորդն է, կամ 4-րդ։ Երկրորդ։ Արի մինչև 4 դասարան գերազանցիկ եմ։ Արի, երկրորդ։ Всё։ Ինչ վինգերը դասարան գերազանցիկ է, ուրեմն այդ ձևը։ Այդ մի տարվա մեջ դու մի բան դխալել ես իրար։ Ահա։ Դպրոցում որ արականից է թերացել, թող կռահեմ։ Գիտե՞ք որ քիմիան ու ֆիզիկան սիրած չլնես, որովհետև դա մի քիչ։ Ինչի՞ ես սիրել։ Դու անկեղծ մարդ ես, քիմիան ինչ է, բա բժշկական էի, չէ՞, պատրաստվում։ Դու արվեստի մեջ քիմիա չկա։ Բայց ոնց չկա, իմ արվեստի մեջ այնքան քիմիա կա։ Ո՞նց, դու ճե՞ս, Անդրես, քիմիա եմ, չէ, իմ կարծիքով առաջին։ Կարծում հանրահաշիվ, հա, քիմիան որտեվ սիրել եմ պատմությունը։ Ահա, հանրահաշիվ ֆիզիկա, դե լավ, այն ինչ որ թվերի հետ ապու հաշվարկը բանն էլի, հաշվարկած ամեն ինչ պատահական ոչինչ չի լինում։ Ահա։ Բայց տեսար մի հատ սխալ ու բան։ Մի հատ սխալ ու ոչ, ինչ բարկամարտահրավերություն ամենաշատը օգտագործում է այդ որտեղ։ Որն է ամենը։ Որը բավարար լավ էլի։ Լավ էլի պետք ասածներ։ Չկա նման բան։ Իսկապես, բա որ ասում եմ, բա որ ասում եմ, ոչ մեկ քոնը չի, լավ էլի ինչ որ երկի բառը դա։ Չէ, չէ, եթերում այնքան շատ եմ իսկապես ասում։ Ման բանսայատ նովայիշ չի։ Իսկապեսն ամենաշատը։ Իսկապես։ Իսկապես շատ-շատ եմ ասում։ Ղարաբաղյան ցենտր ոնց է լինում, բարբարով։ Իսկականից։ Իսկականից, ա, տես, տես գրած։ Իսկապես։ Իսկապես։ Իսկապես, ահա։ Իսկա։ Ով է։ Ով է Անդրեի ֆավորիտը հայ երգչուհիների։ Սիրուշո։
Ես եմ կարծում։ Երեքին էլ սիրում եմ։ Երեքին էլ սիրում եմ, մնայ գնաց, երեքին էլ նշում եմ։ Չես կարա երեքին էլ նշես։ Բայց եթե չեմ սխալվում, որովհետև գիտեմ ճիշտ ձեր ընկերությունը, ձեր մտերմությունը դեռ այն ժամանակվանից Սովորաբար ինչից է նայնում Անդրեն, ինչից է ժղայնանում Անդրե ջան, կեղծավորությունից կարաս։ Հա՞։ Բժշկի գնացել էստեղ ինչ են ասել անալիզներով, հիշի։ Ասել են, ասել լավ, ասել են լավ։ Բայց որ ասել լավ է վարտա, էլի։ Անորոշությունից պետք է։ Անորոշությունից ու՞ չես կողնորոշում, այդ որ ինչ հակնես, ինչ գնաս, ինչ խմես, ջուր թե։ Կեղծավորություն։ Կեղծավորություն։ Օ, դե վերջաց ջու։ Միարտան, կեղծավորությունից кайֆ ես ստանում։ Հաճելի է։ Իմունիտետը ողորացա։ Քանի միջազգային մրցույթներում է Անդրեն ներկայացրել Հայաստանը։ Միջազգային։ Քանի միջազգային մրցույթում է ներկայացրել։ Ես Եվրատեսիլ լավ եմ հիշում։ Դե դա միջազգային ամենավերջին մրցույթներից։ Անցան միջազգային, չէ, չէ։ Անցայում ժյուրի եմ եղել։ Անցայում, հա, չես եղել։ Անցայից շատերը սկսել, ճիշտ է, բայց ես։ Այն այո շոուներ էին լինում, չէ՞։ Հա, մեր ժանկ այո։ Ահա դա միջազգային մեկ։ Ահա, մարզերում եղել ես, Հոկտեմբերյանում եղել ես։ Ձեր խախողների մոտ եմ եղել։ Ուկրաինայում առաջին մրցանակներս եղել։ Այդ Հոկտեմբերյանի մրցույթն է առաջինը, որ հաղթել եմ։ 10։ 10, հա, կամ 10 կամ 9։ 10 կամ 10 կամ 9 կամ 10 կամ 9 հա 10 արի լավ թող ճոխ լինի 9 բավարար վեր էլի Անդրե ջան բավարար վեր քանի անգամ է արժանացել տարվա լավագույն երկիչ կոչմանը այդ գիտեմ բայց որ տարվա բոլոր 13 13 անգամ տարվա լավագույն երկիչ ես եղել ըհը ու ես ճիշտ է շատ լավ ոբսոս է տարիները չեմ հիշում ի՞նչ մասնագիտություն կտրեր Անդրեն եթե չլիներ երկիչ Անդրեն կընտրեր հիմա չէ այնոր ասում եմ հիմա հիմա խելքս լիներ բայ կընտրեի հենա այն երրորդը հաստաբան առաջինը լոյա առաջինն էր առաջինը հա իմ ծնողները որոշել են որ առաջինը պիտի լիներ դրա համար քիմիա այդ ծնողները ինչ լսել են այն ինչ հետևանքներ ուրաբեր ուրաբեր ու մակայի չէ հետեքին ես ինչ չես ասում դիտի տենց բժիշկ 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 եկ մեր տուն ըհը ինչ է Անդրեն որոշել երկիջ դառնալ դեմ ծնողներին ուրա չկա որովհետեւ սիրում է երկել չի եղել Ուժան կենտրոնում լինելու համար երրորդը։ Ուշադրության կենտրոնում լինելու թե պարզապես երրորդը ընտրում ես մնացածը հետ գալիս է։ Երրորդը։ Երրորդը հենց ընտրում ես, հենց 3։ Սիրում է երկել գումար աշխատելու համար, բոլորը կարելի ընտրել այդտեղ, ի՞նչ ֆատա է, ի՞նչ ֆատա։ Չէ, այդ ժամանակ չէին մտածում։ Դեմը մեզ ծուլ է տես հիմա։ Անսին չենք մտածում դրա մասին։ Արի, սաղ չեմ կարա նշեմ, ահա։ Նայ, բայց սխալ արեցի։ Բայց ցենց էի ուզում նշեի բոլորը, սաղ ուզում էի նշել, չստացվեց։ Քանի տեսա Օլոբակը թողարկել 38 36 կամ բաներ որ չենք տեսել այդ տենալու բան դու ուրախadir ես իմ անդը 36 ասում եմ կամ 36-ը կամ 33 երով էր սկսվում 32 եթե լիներ ուրախությունը գիտես ինձ մի անգամից կգրավեր 33 դու ճիշտ ես ես 36 ասեցի այո այն չմոնտաժվածներն են մոնտաժվածներ նայելու բան չի որ դեռ նայել ենք էլ վանկա ամենադիտված YouTube-ում որտե՞ս է հալովակն ամենադիտված ով սիրուն սրտի առաջին խոս Սարըքամի Սարըքամին չեմ հիշում որ երկնա մի թող ով սիրուն սիրուն հիշում եմ սրտի առաջին խոս Սարըքամի մի թողը չա ով սիրուն սիրուն ով սիրուն մի թողը ցավոք սրտի չէ մի թողը նվիրվածա լեյկեմիայով հիվանդ երեխաներին, այդ որ երկար մազերս կտրում են։ Ով սիրուն սիրուն է։ Ինչ ոմ։ Դուք շատ լավ եք ճանաչում Անդրեին։ Բրավո! Ծափարություններ, շատ ուրախ եմ մոտիկից ճանոթանալու համար։ Անդրե ջան։ Սկսնա գիտարիստ եմ։ Դու լասեցի որ մի արթերը թերիկում է, համբերություն ունես, որպիսի ինձ նման սկսնակներին այո, այո։ Կարոյի մոտ է սովոր։ Ոչ։ Սուրոյի մոտ է սովոր։ Չէ, որ մեր նջարանից դուս ես գալի, այս կողքը տելևիզիոնն է, մոտ աթոռ կա դրած։ Այդ աթոռի վրա։ Այդ տելևիզիոնի մոտ այդ աթոռը։ Ինքնուս ես։ Ինքնուս։
Դե դու շատ տաղանդավոր ես, ինքնուս նկարի։ Բայց ուզում եմ ես ամենին չէ ավելի հղկվի եւ ագիտարիստ։ Հղկվի, մի խոսքով, անկախ տարիքից գալիս եմ, Անդրեյ չես ասել։ Անդրեյ ակադեմիա եմ գալիս, ժողովուրդ, ես Անդրեյ ակադեմիա եմ գալիս, խնդրեմ անդես։ Չէ, ինչի՞։ Ես նոր սկսում եմ իմ կարիերան։ Ինչի՞, դերասան։ Գիտարի ասպարեզում։ Բայց դու գիտարն ես ուզում դասավանդես։ Ոչ, գիտարը ուզում սովորես։ Ուզում եմ սովորեմ։ Ուզում եմ սովորեմ։ Դե մի տեղ սովորի, մյուս տեղը դասավանդի։ Մի տեղ սովորի, մյուս տեղ նավարտի, մի տեղ սովորի, մյուս տեղ դասավանդի։ Եթե այդ երկու սենյակները մոտիկ կլինեն, երկուս չի, Վահագ, ստադիոնն է մեծ։ Հա, որովհետև միշտ սովորեմ նրանց երկու սենյականոց ակադեմիաներ կային է Երևանում, հիշում ես։ Մեծ է։ Երևանում։ Երևանում միշտ կային, չէ՞, երկու սենյականոց ակադեմիաներ։ Ստեղ ավելի շատ է ձև։ Երևանում մեծ լայն։ Անունը չտամ, խնդրում եմ։ Երկու սենյականոց ակադեմիա էր, դա ցերեկներն էր, իսկ երեկոյան լրիվ ուրիշ բանի համար էր դառնում էր։ Քո պատճառն է սորը։ Չէ, մերը մի սենյակ էր։ Մերը ստուդիա էր, մերը հայտնի ստուդիա, մի սենյակ էր։ Բայց դա ակադեմիաներ էր, ակադեմիա, որ դու ավարտում էիր, քեզ դիպլոմ էին տալիս A4 ակադեմիա, ասենց, լեն կպած։ Իմ սիրելի երգը երգենք միասին։ Ուհ։ Գալիս են որտեղ։ Լա մինոր մաժոր։ Չէ, լա մինոր մաժոր, հասկանա։ Լա մինոր մաժոր, այն որ խառնում է, լա մինորից է խնդրում։ Փորձենք, ես առաջին անգամ։ Դու առաջին անգամ, բայց առաջին անգամ ես ձերքը ինչ սա պատկաներ ստորագրի, այո։ Ձախ ձեռով ստորագրած ձախարու։ Ձախարու։ Այո։ Թր ես մի կողմ էլ կռնա տարճիկներ հյուր, էլի ապսոս չի երևում ստորագրությունը։ Շատ սևեր հումորը։ Շուրանիջ, շուրանիջ։ Կոնտրոլ եմ կապ կպեք, աղջիկներ մտեք։ Սարերի սարի աղջիկ։ Այն, որ մեջ ասեմ հումոր կա։ Այ մերդ, չէ, սարի աղջիկը իհարկե։ Սարի աղջիկը մերն է։ Ոչ թե սարի աղջիկա մերն է, բայց սարի աղջիկ երգը մերն է։ Մեր հայկական ժողովրդական երգն է, որտեղ որ սարի աղջիկա մերն է։ Որտեղ սարի աղջիկա մերն է։ Այ մերը մերնի սարի աղջիկ, օյ-օյ։ Չէ, տենց չի, որ մեր երգերում կոնկրետ անեցքներ կա եւ հեքիաթներում։ Գնաց։ Կտաս մի քիչ գիտար։ Հա։ Կարմա։ Հա։ Խուլեմ։ Այ մակա։ Ի մտած վարսիրեցի ուժ դարավ դլեյաման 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 վարսիրեցի չար սիրտ աղջիկ դիրել ես խելքում ատկիս դլեյաման լելի արջան Սոլոն մտնումա ես Բաղակ փողերը գնաց Չկա դրաման եք սուրում, բավորը լեր։ Անդրեներ այսօր իմ հյուրը շատ հետաքրքի զրույցով, վերջում էր սենց սարի աղջիկով։ Բայց ասեմ, որ որպես սկսնակ, բրավո։ Շնորհակալություն։ Ես ավարտեցի հենց նոր Անդրեյ ակադեմիան։ Ես դա չեմ կարի, ես ակալի, ես ակալի պատասխանատու։ Որ եթե բրավո ես ասում, դա պետք է արդեն ես չանես դիպլոմը տա։ Ես ոկալի պատասխանատու։ Բրավոները պետք է, այտենց շրայլեն ուղակի։ Վերջացել է հաղորդումը, ասենք ու վերջը։ Անդրեյ ջան, բրավոն ասում են, երբ որ կատարյալ է ամեն ինչ։ Երբ որ բրավոն ասել ես, ինձ խնդրում եմ դիպլոմը ստուր, իսկ իմը ամեն ինչ կատարյալ է։ Բրավո, դա կաֆե չէ։ Դա բրավոն դա ռուսական խումբ էր, որը բրավոն դարձել ալկաշիչյան։ Որը բաղում էր ալկաշիչյան։ Ես վերջացնում եմ, դեռ ինձ չի գնացել։ Չէ, լավ, նույնը կա։